Հզոր, զգոն ու քաջ զինվորներով հարուստ հայկական բանակը այսօր տոնում է իր 24-ամյակը։ Երիտասարդ, բայց միևնույն ժամանակ անհաղթ ու անկոտրում, ամեն պահի պատրաստ արժանի հակահարված տալու թշնամուն։ Հայոց բանակի ստեղծումը անմիջականորեն կապված է հայոց պետականության ստեղծման իրողության հետ։ Բանակն իր կայացման ճանապարհին անցավ մի քանի դժվարին ու առանցքային փուլ։ Հայկական բանակի իր ստեղծման տարիներին ապրում էր երկու կյանքով։ Առաջինը արագերպով ընթանում էին բանակային կառուցվածքի ձևավորումը, իսկ մյուսը նորաստեղծ բանակի կազմավորումն էր հաստացի պատերազմի մեջ։ Բանակի կազմավորման համար ամենանշանակալի ստարին 1992 թվականն էր։ Ամջան չտխրես, շատ չմտածես, կռիվ են գնում ախպերս ու ես։ Ամջան չտխրես, շատ չմտածես, կռիվ են գնում ախպերս ու ես։ Բարո եկան, դիգով եկան, հենց այսպես երկու պարով զենքը ձեռքին խրամատում կանգնած կազմավորվեց հայկական բանակը։ 1992 թվականի հունվարի 28-ին կառավարությունն ընդունեց Հայաստանի պաշտպանության նախարարության մասին պատմական որոշում։ Հենց այդ փաստաթուղթն էլ ազդարարեց ազգային բանակի ստեղծման սկիզբը։ Այդ պատմական որոշումով նորաստեղծ նախարարության ենթակայությանը հանձնվեցին գոյություն ունեցող որոշ գնդեր։ Հայոց բանակի ակունքում կանգնած էին դեռևս 1990 թվականի սեպտեմբերին կազմավորված Երևանի հատուկ գունդը՝ Արարատի, Գորիսի, Վարդենիսի, Իջևանի և Մեղրու ինքնապաշտպանական վաշտերը։ Ես Սուրիկ Արթուրի Կարապետյանս ծառայության ասնելով Հայաստանի Հանրապետության զինված ուժերում հանդիսավոր կերպով անձնավորաբար ծառայել հայրենիքիս Հայաստանի Հանրապետությանը և անում նրա չխնայել կյանքը, ներդրել Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը և օրենքներին, ավերապահորեն կատարել հրամանատարների հրամանը, պահպանել ռազմական գաղտնի, կդրժեմ երկիրը, ոչ պատժեմ օրենքի ամբողջ կրթությամբ։ Այսօր հայկական բանակը տարածաշրջանում համարվում է ամենամարտունակը։ Հայկական սահմաններ անառիկ են պահում մեր օրյա հերոսները։ Ցավոք, այդ դժվարին գործում մենք ունեցանք կորուստներ։ Հայքաջ ու անվախ հերոսները իրենց արյան գնով պահպանեցին մեր խաղաղությունը։ Փառք անմահ հերոսներին։ Էլ ետ դարս չկա, կռիվ է սաստիկ, օրնանքը տուր մեզ ու մի լար մայրիկ։ Դեմի օր գծի զույգ արձիվ տեսնես, էդ մերը հոգիքն էր ախպեր սու ես։ Հայտեղանները գիտեն, որ հայրենիքը պաշտպանելը սուրբ գործ է։ Այսօր հայ զինվորին բանակ են ուղեկցում ոչ թե արցունքներով, այլ զուռնադեհորով։ Հայրենիքը հերոսներին չի մոռանում։ Հունվարի 27-ին Հայաստանի նախագահ, զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատար Սերժ Սարգսյանը բանակի օրվա առիթով ծառայողական պարտականություններ կատարելիս ցուցաբերած նվիրումի և խիզախության մատուցած նշանակալի ծառայությունների համար մի խումբ զինծառայողների պարգևատրել է պետական պարգևներով, արժանացրել զինվորական բարձր կոչումների։ Շնորհավորում եմ ձեզ բանակի օրվա և հայրենիքի բարձր պարգևներին ու կոչումներին արժանանալու կապակցությամբ։ Ձեր և ձեր ծառայակիցների շնորհիվ է, որ Հայաստանի զինված ուժերը իրականացնում են իրենց առաքելությունը, լուծում իրենց առջև դրված խնդիրները։ Դուք դա իրականացնում եք պատվով ու մասնագիտական բարձր մակարդակով։ Այսօր բոլոր մաղթանքները ուղված են մեր օրյա հերոսներին և նրանց ընտանիքներին։ Չէ՞ որ նրանց շնորհիվ է, որ մենք այսօր խաղաղ երկնքի տակ ենք ապրում։ Տոնը շնորհավոր, հայ զինվոր, տոնը շնորհավոր, հայկական բանակ։ Քայլ առաջ, քայլերը ցիտակ, քայլերը ցիտակ, քայլերը ցիտակ, զինվոր ես դու ու երկել ես բանակ, հայկական, հայկական, քայլ առաջ։ Բաչե Մատինյան, մոլորակ։